Երկրաբանական հետազոտությունների ծրագիրը, որն իրականացվել է մի շարք ընդհանրագրերի համադրությամբ, ուղղված է մեր երկրում արդյունաբերության առաջատար հանքարդյունաբերության զարգացմանը։ Ծրագիրը ընդառաջում է դերքի ուսումնասիրություն և օգտագործման ծրագրերի ծրագրային խումբ։ Այս ծրագրի շրջանակներում իրեն այսպես պետք է նշել, որ 2012 թվականի բյուջետային հատկացումներով առաջին անգամ իրոք լուրջ ուշադրություն է դարձվում այս ոլորտին, իսկ այս ոլորտը ինչպես տեղյակ եք շարունակում է մնալ առաջին տեղում մեր երկրում արդյունաբերության ոլորտի ապահովելով արդյունաբերության ոլորտի 45%-ը։ Հաջորդ ծրագիրն առնչվում է գյուղատնտեսության ոլորտին։ Էքսպրես լաբորատորիան իրենից ներկայացնում է մի սարքավորումների խումբ, որը թույլ է տալիս դաշտային աշխատանքներից կատարված նմուշները նախնական փորձակնության ենթարկել և արդեն քիմիական անալիզի ուղարկել ավելի փոքր քանակությամբ։ Մեկնարկելու է նաև նոր ծրագիր տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ կապված։ Ստեփանակերտի Մեկուսարանի շենքը կտրամադրվի ձեռնարկությունների ինկուբատորին։ Նախատեսվում է նաև ուսումնական կենտրոնի ստեղծում, որտեղ հետբուհական բազային կրթությունը շարունակելու հնարավորություն կտրվի։ Մարինե Մկրտչյան, Սամվել Սայան, օր։